Թեգի եթերում նոր հնարավորություններն է, բարևձեզ, ես Հրաց Սահակյանն եմ։ Տաղավարում այսօր քննարկելու ենք Հայաստանի Հանրապետության աշխատաշուկային վերաբերող խնդիրները։ Տաղավարում իմ հյուրը Ախուրյան, համայնքային զարգացման ասոցիացիա հասարակական կազմակերպության նախագահ Լևոն Իգիթյանն է։ Բարև Լևոն։ Բարև ձեզ։ Շնորհակալություն իմ հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Լևոն, նախ առաջարկում եմ դիտել տեսանյութ պատմող աշխատաշուկային վերաբերող խնդիրների մասին ու վերադառնանք քննարկման համար։ Հայաստանի Հանրապետության աշխատաշուկայի և աշխատավարձերի դինամիկան 2021 թվականին։ Ստաֆեմը հրապարակել է տարվա ամփոփիչ վիճակագրությունը։ Արդյունքները ցույց են տալիս, այսօր ամենապահանջված մասնագիտություններում թափուր տեղերը շատ են, այսինքն հստակ մասնագետների ու տաղանդների պակաս կա, նշում է Ստաֆեմ կարիերայի օնլայն հարթակի համահիմնադիր Լուիզա Ավետիսյանը։ Պահանջարկավ լի մեծ քան առաջարկը։ Ուսումնասիրությունը կատարվել պարզելու համար, թե որոնք են 10 ամենապահանջված մասնագիտությունները։ Ծրագրավորման մասնագետները ամենամեծ պահանջարկներն ունեցել և աշխատաշուկայում մենք ստակ ունենք ծրագրավորման մասնագետների պակաս։ Ըստ հերթականության հաջորդ վաճառքի սպասարկում բանկային վարկային գործ, մարքեթինգ և գովազդ, որակի կառավարում, ադմինիստրատիվ աշխատանք, պրոդուկտի և պրոյեկտի կառավարում, հաշվապահություն և հաշվետվություն, UL/UX graphic design, մարդկային ռեսուրսների կառավարում մասնագիտություններն են։ Այս հետազոտությունը 5-րդն է կատարված իրենց կողմից, նշում է Լուիզան, և աշխատավարձերի բարձրացման մասով ևս հարցում է իրականացվել անանուն տարբերակով, բայց այս անգամ օգտագործվել է նաև Հայաստանի Հանրապետության վիճակագրության կոմիտեի տվյալները և արձանագրվել, որ դրական շարժ գոնե ՏՏ ոլորտում նկատելի է։ ՏՏ ոլորտում միանշանակ ունենք աշխատավարձերի աճ, և սա պայմանավորված է նրանով, որ կա մասնագետների պակաս ոչ միայն Հայաստանում, այլ նաև գլոբալ մակարդակով։ Բայց աշխատաշուկայում ու առհասարակ աշխատավայրերում դեռ կան խնդիրներ, որոնք շարունակում են արդիական մնալ, օրինակ աշխատանքի ձևակերպման, աշխատողին ստվերային շուկայից դուրս հանելու, փորձաշրջանի հետ կապված, և այս ամենը մեկ պատճառ ունի։ Որտեղ աշխատանքային օրենսգիրքը Հայաստանի Հանրապետությունում ամենաքիչ ուսումնասիրված օրենսգիրքն է, կարգավորումները ավելի ոչ տեղին են և կիրարկումը շատ դժվար է, դրանց ամենամեծ խնդիրը մենք ի հայտ եկավ կարանտինային ժամանակահարվածում, երբ անհաղթարելի ուժի խնդիր առաջացավ, երբ գրանցված և չգրանցված աշխատողների պետական աջակցություններից և պետական ծրագրերից օգտվելու խնդիրն առաջացավ։ Աշխատանքից ազատման հիմքերն էլ բավական հեղեղուկ են, և դրավառ ապացույցը դատարաններում քրեական ու քաղաքացիական գործերի թիվն է, բայց և այնպես կա բարդույթ բարձրաձայնելու եղած աշխատանքային խնդիրը, նշում է իրավաբանը։ Ես նաև դեպքեր ունեմ, երբ երիտասարդ աշխատողները քիչ թե շատ իրազեկ անձինք, ովքեր փորձել են իրենց իրավունքների վերականգնման համար դիմել կամ բարձրաձայնել, մյուս աշխատողները փակել են այդ թեման պատճառաբանությամբ, որ այլ ընտրանք չկա, եթե եղած աշխատանքն էլ կորցնեն, ավելի լուրջ խնդրի առաջ կկանգնեն, ուրեմն եղածով բավարարվենք, ավելի լավ է ցանենք կոնե շատ մինիմալ վաստակ ստանանք, մինիմալ վաստակներ կարող անձը 7-8 ժամ աշխատել, ընդամենը 20,000 դրամ վարձատրվի, նաև նման դեպքեր էլ կան, քան թե բարձրաձայնեն հասնեն ընդ մինչև տվյալական պաշտպանության։ Իսկ այս բացերը կարելի է վերացնել միայն օրենսդրական փոփոխությամբ։ Գործատուի վրա ոչ թե հայեցողական լիազորություն տրվի, այլ պարտադիր լիազորություն տրվի, և գործատուն պարտավորություն ունենա պատասխանատվություն կրելու, աշխատողին ոչ պատշաճ աշխատանք առաջարկելու պարագայում չգրանցելու հետևանքների, բացասական հետևանքների մեխանիզմն ավելի խիստ դառնա։ Լևոն, գիտենք, որ ձեր հասարակական կազմակերպության կողմից եւս աշխատաշուկայում ուսումնասիրություն է կատարվել կոնկրետ Շիրակի մարզում, խոսենք թե որն էր նպատակը ու ինչ խնդիրներ դուք ինքներդ վերհանեցիք այս փուլում։ Նախ շնորհակալություն հրավերքի համար, ասեմ, որ այո, Ախուրյան համայնքային զարգացման ասոցիացիա հասարակական կազմակերպությունը 2021 թվականի հոկտեմբերի 1-ից սկսել է մրցունակ երիտասարդ աշխատաշուկայում հանուն բիզնեսի զարգացման ծրագիրը, որի նպատակն էր Շիրակի մարզի աշխատաշուկայի զարգացում։ Ծրագրով նախատեսվում է իրականացնել Շիրակի մարզի աշխատաշուկայի ուսումնասիրություն, որը հիմա ավարտվել է, և մենք ուսումնասիրության վերլուծության վրա ենք աշխատում, և ունենք մի շարք խնդիրներ բացեր, որոնք որ նպաստում են նաև Շիրակի մարզում աշխատաշուկայի վատ վիճակին և գործազրկության մակարդակի բարձր լինելուն։
Գիտենք, որ 2021 թվականի վերլուծություններով Շիրակի մարզում գործազրկությունը հասնում է մինչև 17700 մարդ, որը նախորդ տարվա վերլուծության հիման վրա աճել է 7.1%-ով։ Ինչի համար որոշեցինք իրականացնել այս ծրագիրը, քանի որ գիտենք, COVID-ի պատճառով կդրվեց գործատուի և ուսանողների կապը, եթե ուսանողը նախկինում հնարավորություններ սովորելուց և ունեցած գիտելիքների հիման վրա անցներ փորձաշրջան կամ պրակտիկա, այս պարագայում շատ գործատուներ ևս փակեցին, նույնիսկ ստիպված եղան կրճատել իրենց աշխատողների թիվը, և այստեղ կդրվեց կապը գործատուների և ավարտած ուսանողների, որի արդյունքում մարդիկ նաև իրենց ստացած գիտելիքները, այսպես ասած տարիների, հա, երկու տարի արդեն անցել է, երկու տարվա ընթացքում ստացած գիտելիքները չկիրառելու արդյունքում թերանում են արդեն, ու այստեղ գալիս է ևս մեկ հարված, որ գործատուն վերսկսելով իր աշխատանքները, վերադառնալով այս նոր ստեղծված իրավիճակում կյանք չի կարողանում գտնել համապատասխան աշխատողներ։ Բացերը շատ են, խնդիրները շատ են, առաջնայինը կարող ենք նշել, որ գործատուների կողմից ժամանակին ոչ համահունչ պահանջարկներ, հա, այնպես չի, որ աշխատաշուկայում հիմա Շիրակի մարզում չկան թափուր հաստիկներ, կան, և կան նաև գործազուրկներ, ովքեր որ համապատասխանում են այդ հաստիկին, ուղղակի այս դեպքում որն է խնդիրը, որ չեն գտնում իրար։ Հիմնական խնդիրը ասեցի, որ գործատուների կողմից ժամանակին ոչ համահունչ պահանջներն են, հա, կան դեպքեր, հարցումների ընթացքում բացահայտել ենք, որ աշխատողը դիմել է իրեն համապատասխան աշխատանքի, բայց գործատուի կողմից պահանջվել է այնպիսի փաստաթղթեր կամ պահանջվել է այնպիսի հմտություններ, որը բացարձակ առնչություն չունի այդ մասնագիտության, հա, կամ այդ աշխատանքի իրականացնելու համար, և լրացուցիչ խրտինություն են ավելացրել աշխատանքի անցնելու համար, սա գործատուի կողմից, հա, իսկ մյուս պատճառը, որը արդեն գործազուրկի կողմից է, դա գործատուին մոտենալու, հա, հասարակ տարական գիտելիքները, սկսած ինքնակենսագրություն, մոտիվացիոն նամակ կամ հարցազրույցի մասնակցել, այդ բացերն են հիմնականում արձանագրվել մեր մոտ։ Իրավաբանի խոսքով նաև կան դեպքեր, եւ աշխատողները իրենց իրավունքների համար չեն կարողանում բարձրաձայնել, այս դեպքում սա եւս կարող է առիթ հանդիսանալ, երբ դիարժեք չեն դիրապետում։ Այո, ասեմ, որ ուսումնասիրության արդյունքում, ճիշտ է, ուսումնասիրությունը դեռ ամբողջական տեսքի բերված չէ, բերելուց հետո մենք հրադարագելու ենք և կազմակերպելու ենք մամուլ ասուլիս, հրավերելու ենք պատկան մարմիններին և համապատասխան մարդկանց, ովքեր որ աշխատաշուկայի հետ ճիշտ է շատ առնչություն ունեն, ասեմ, որ այդ ձեր հարցի հետ կապված մեր հարցման ընթացքում տոկոսային առումով չնշեմ, բայց բավականին մեծ տոկոսեր կազմում մարդիկ, ովքեր որ նշել էին իրենք չեն տիրապետում իրենց իրավունքների։ Ինչպես մեր իրավաբանը շեշտեց իր խոսքի մեջ, այո, աշխատանքային օրենսգիրքը այն օրենքներից, այն օրենսգրքից է, որ քիչ ուսումնասիրված է և մարդիկ չեն տիրապետում իրենց իրավունքներին, հասարակ սկսած պայմանագրի կնքման, հա, պայմանագրի կետերի կամ աշխատավարձի, ունենք դեպքեր, որ շեշտել են, որ նույնիսկ իրենց ձեռքում եղել է պայմանագիր, որտեղ նշված է այլ աշխատավարձ, բայց իրենք վճարվել են այլ աշխատավարձով, հա, բայց իրենք, այսպես ասած, չեն բարձրաձայնել կամ բարձրաձայնելու պարագայում դեպքեր ենք ունեցել, որ աշխատանքից ազատել են, որովհետև հիմա, այսպես ասած, այնքան շատ է գործազրկությունը, որ չլինես դու, կլինի մեկ ուրիշ այդ պայմաններով համաձայն աշխատելու, հա։ Բայց սա կարող է լինել իրազեկման խնդրի պակասից, այսինքն իրազեկումը քիչ է կատարվել, դրա համար էլ քաղաքացիները չեն կարողանում իրավունքներին դեր կանգնել։ Միանշանակ ճիշտ է, Հրաչ ջան, այո, սա ամենաառաջին ցանկացած խնդիր, հա, ոչ միայն աշխատաշուկայի գործազրկության կամ առհասարակ կրթական ոլորտը, հիմնական բացը և խնդիրը գալիս է իրազեկվացիան մակարդակից հազար լինելուց, հա, այդ իսկ պատճառով ծրագրի ընթացքում մենք նախատեսում ենք, որպեսզի հարցման արդյունքում բացահայտած հիմնախնդիրների հիման վրա կազմակերպենք կրթական երրորդյա սեմինար դասընթաց, որտեղ կներառվեն Շիրակի մարզի տարբեր տարիքային երիտասարդներ և տարբեր ոլորտային մասնագետներ, ովքեր ունեն կրթություն, ունեն հմտություն, բայց չունեն այդ տարական գիտելիքները աշխատանքային իրավունքից սկսած մինչև գործատուին մոտենալու իրավունքների վերաբերյալ, մենք դասընթացի միջոցով փորձելու ենք բարձրացնենք իրազեկվացիան մակարդակը մեր երիտասարդների մոտ, որի արդյունքում կունենանք 20 իրազեկված և հմտություններով հարուստ երիտասարդներ աշխատաշուկայի համար։ Տեսանյութում ընդգծվում են նաև այն 10 թոփ մասնագիտությունները, որոնք նախորդ հարցման արդյունքում ստավ կետեի կողմից իրականացված եղել են տասնյակում։ Ինչպես տեսնում ենք,
մասնագիտությունների մեծ ամասնությունը IT ոլորտից են մարզում եւս պատկերն այդպեսին է մարդկանց հետաքրքրվածությունը դեպի ծրագրավորում IT ոլորտ է գնում թե ոչ Այո, մարզում եւս այդպեսին է, բայց մարզում նաեւ գործատուների շրջանում ենք հարցում եւս իրականացրել, պարզ դարձավ, որ մենք մարզում ունենք սկսած սպասարկման ոլորտից մինչեւ գործատիր տնօրենի հաստիքներ, որտեղ դժվարանում են գործատուները գտնեն համապատասխան մասնագետներ։ Սա համարձակության փորձի պակասն է, ինչից է, որ կա աշխատանք, բայց չկա աշխատող այս դեպքում ու գործազրկությունը նաև սրա պատճառով է։ Առաջի պատճառը նշեցինք, դա իրազեկվացիան մագարտակն է, երկրորդ պատճառը, այո, գիտենք, որ գործատուներին ավելի համապատասխան եւ հարմար, այսպես ասենք, ձեռնատու տարբերակ է փորձով աշխատող ներգրավել իր թիմում, քան նոր ավարտած ուսանողի, այս պատճառով առաջ են գալիս, այո, փորձի պակասը։ Եվ մեր ծրագրի շրջանակներում եւս մտածել ենք այս մասին եւ վերապատրաստած 20 երիտասարդներից ընտրելու ենք ակտիվներին, երեք ակտիվներին, ովքեր անցնելու են մեր գործընկերների կոմ իրենց համապատասխան մասնագիտությամբ երկամսյա վճարովի պրակտիկա, մենք վճարելու ենք աշխատավարձ, որպեսզի այս շրջանում թեթևացնենք գործատուի բեռը, հա, պայմանագրի, երակոմ պայմանագրի հիման վրա մասնագիտներին ուղարկելու ենք երկամսյա վճարովի պրակտիկայի, որը հետագայում կլուծի, այո, այն խնդիրը, որ գործատուի կողմից պահանջվող աշխատանքային փորձը իրենք կունենան այդպեսին։ Քանի որ գիտենք, ձեր ծրագիրը անցկացվում է Եվրոպայի հետ համատեղ, այս մոդելը ևս վերցված է Եվրոպայից, որ փորձը տրամադրվելու է հասարակական կազմակերպության կողմից։ Ծրագիրն իրականացվում է Եվրասիա համագործակցության հիմնադրամի ֆինանսավորմամբ եւ ծրագրի ամբողջ ընթացքը դա պլանավորվել եւ մշակվել է մեր թիմի կողմից սկզբնական շրջանում, քանի որ նոր էինք սկսում այս ոլորտում, ընտրել ենք Շիրակի մարզը, բայց ծրագրի ավարտին ունենալու ենք մենք թե ծրագրային, որը հաջողության արդյունքում շարունակելու ենք այլ ֆինանսավորում փնտրել, որպեսզի դուրս գանք մարզից եւ Հայաստանի Հանրապետության մյուս մարզերում իրականացնենք, բայց նաեւ այս խնդիրը եւս մեկ այլ տարբերակով լուծելու համար մեր ծրագրի շրջանակներում նախատեսում են նկարահանել կրթական տեսահոլովակներ այն թեմաներով, որոնք որ վերապատրաստում են անցնելու վերոնշյալ 20 երիտասարդները, քանի որ ծրագրի ընթացքում չեն կարող, հա, մեծ քանակի մասնակիցներ ներառել, այդպես պատճառով այս տարբերակով եւս կկարողանանք իրազեկվացիան մակարդակը բարձրացնել գոնե այլ շրջանակներում, հա։ Այո, հենց գործատուները կողմից հայտարարության առաջին տողում ասում են, որ պահանջ աշխատանքային փորձը պարտադիր է, սա հենց օրենս դրական բացերից մեկն է, տեսնում ենք հասարակական կազմակերպությունները փորձում են լրացնել այդ բացը այլ ձեր օրինակ ծրագրեր անցկացնելով, բայց կարող է հասարակական կազմակերպությունների ոլորտը լի իրավ ծածկել ես ամբողջ բացը, թե այն ու ամենայնիվ պետության ուշադրությունը պետք է։ Ես ասեմ, որ հասարակական կազմակերպություններին մինչև այժմ այդքան լուրջ տրամադրվածություն չեն ցուցաբերում pedagogan մարմինները, հա, չնայած որ հասարակական կազմակերպությունները այսքան տարիներ աշխատելով ապացուցել են, որ հասարակական կազմակերպությունը ավելի նեղ ֆինանսական շրջանակներում ավելի մեծ աշխատանքներ կարող է իրականացնել, քան pedagogan ինչ որ կառույց։ Մենք այս ծրագրի շրջանակներում, այո, փորձել ենք համագործակցել pedagogan կառույցների հետ, որպեսզի նաև կարողանան նանք լծակները, հա, դե բնականաբար Հայաստանի Հանրապետությունում ենք իրականացնում, պետք է որ իրենք էլ տեղյակ լինեն, ինչ ենք իրականացնում եւ իրենց աջակցությունը նաեւ, ինչու՞ չէ, նաեւ մեր կողմից ներկայացված առաջարկությունները դիտարկեն։ Մինչեւ այժմ շատ դժվար է համագործակցության եզրեր գտնել pedagogan կառույցների հետ, կամ ուղարկում են գրությունները, պատասխանները չեն գալիս, կամ կապի ենք դուրս գալիս, ասում են, այո, մենք ցեզ հետ կապ կհաստատենք ու մինչեւ այժմ չկա։ Ի տարբերություն pedagogan-ների մասն որ կազմակերպությունների հետ է շատ հեշտ համագործակցության եզրեր գտնել ու մարզում բավականին շատ գործընկերներ ենք այս ծրագրի շրջանակներում հուշագրի կնկման արդյունքում ձեռք բերել, որոնց միջոցով նաև ավելի հեշտ եւ ավելի արդյունավետ է իրականացում ծրագիրը։ Այ շատ համատեղ ծրագրեր կան Հայաստանի Եվրոպայի իրականացվող, հաշվի առնելով Եվրոպայի փորձը, որ մոդելները կցանկանայինք, որպեսզի ներդրվեին հայկական աշխատաշուկայում, որպեսզի ավելի թեթևանար գործատու աշխատող այս կապը։
Ինձ թվում է, պիտի եվրոպական փորձից վերցվի օրենսդրական փոփոխությունները, որտեղ, ինչպես մեր իրավաբանը նշեց, գործատուների կողմից մշակ, ոչ թե թողնենք իրենք իրենց կամքով իրականացնեն դա, այլ կոնկրետ հստակ նշված լինի, թե ինչ պայմանը, եթե օրինակի համար գործադիր տնօրենի համար ես իրականացնում թափուր հաստիկի հայտարարություն, ինչ պահանջներ ես ներկայացնելու, կամ մենք գիտենք, որ բնականաբար, եթե աշխատանքային փորձ պահանջենք, նորաբար արտադրը ոչ մի տեղ չի ունեն աշխատանքային փորձ։ Պիտի հնարավորություն տրվեցի, որպիսի իրենք ևս, հա, թեկուզ երկամսյա, երամսյա կամ մեկամսյա ինչ-որ մասնակցեն այդ աշխատանքներին որպես փորձնակներ, որպիսի հետագայում իրենք ևս ունենան, թե եթե պատկերացնենք այս պարագայում շարունակվի, բնականաբար բոլորը ավարտելու են, չունենան փորձ եւ չունենան աշխատանք։ Մենք ունենք նաև պատրաստած հարցախույս, թե Գյումրիում գործազրկության մասին ինչպիսին է գյումրեցիների կարծիքը։ Գիտենք տեսանյութը։ Կարող եք ասել ինչպիսին է մեր տարածաշրջանում մարդկանց զբաղվածությունը։ Միջինս ցածր։ Շատ վատ։ Ծայրահեղ ծանրում։ Ոչ բավարար։ Աշխատատեղեր չկան, օրենքներին հաստատ աշխատանք էլ կեղնի, մարդիկ էլ կաշխատին։ Աշխատանքի տեղեր չկան։ Օրնագեր շատ սրտանց կուզենայ աշխատել։ Տարիքս այդքան մեծ չէ, ինքս կուզենայ աշխատել, մի բան վաստակել, բայց չկա, որտեղ կարող է դիմել 60-ից մարդը, ոչ մի տեղ։ Դուք եւ ձեր շրջապատում գտնվող մարդիկ ունեն զբաղվածություններ, թե ոչ։ Դեռ ոչ, ես սովորում եմ, իսկ իմ շրջապատի մարդիկ մեծամասնությամբ ոչ։ Կարելի ասել մասամբ, որովհետեւ նախ առաջին աշխատանքը շատ քիչ է, երկրորդն էլ աշխատավարձը շատ ցածր է, նամանավանդ Շիրակի մարզում ու Գյումրի քաղաքում։ Ես թոշակառու եմ, բնականաչուն չունեմ։ Ընտանիքից անդամներն ունեն, իրենց մասնագիտությունով աշխատում են, բայց ընտանուր վիճակն է, վածակ ջան, շատ վատ է, կարելի ասել։ Ոչ, ճաշված երիտասարդությունը։ Այո, բոլորս խիստ զբաղված ենք, չենք կարողանում տեսնվել նույնիսկ։ Այո, աշխատանք, ուսում եւ այլն։ Խնդիր ունենք, բայց կան մարդիկ, ովքեր ունեն զբաղվածության խնդիր, հիմնականում աշխատատեղերի քչության պատճառով։ Հարցվածների մեծամասնությունը ներգրավում են, որ չկա զբաղվածություն, բայց եթե մինչև այս խոսում էինք այն մասին, որ աշխատանքային փորձն է պարտադիր, հիմա նաև խոսում են ավելի տարեց տարիքի մարդիկ, ովքեր ասում են, որ զբաղվածության թիվը ևս քիչ է։ Ձեր հարցման մեջ այդ տարիքի մարդիկ 60-ից կամ 60-ից մի փոքր ցածր ևս ներգրավված եղել են։ Այո, մեր հարցմանը ներգրաված եղել են նաև այդ տարիքային խմբի անձիկ, ովքեր հիմնականում դժգոհությունը հայտնում են խտրականության հետ կապված, որ գործատուի կողմից հիմնականում խտրականություն է դրսևորվում տարիքային սահմանաչափի հետ կապված։ Նաև դժգոհությունը, ինչպես տեսանյութում նշեցին, շատ հաճախ լինում է աշխատավարձի հետ կապված, որ աշխատավարձը շատ ցածր է և իրենց ավել ձեռնատու է նպաստ ստանան, քան աշխատեն, ու նաև որոշները դժգոհում են, որ աշխատատեղ չկա, բայց ասեմ, որ Շիրակի մարզում մի քանի 100 թափուր հաստիկ կա ներկայությամբ եւ գործատուները համապատասխան աշխատողներ չեն գտնում զուտ աշխատավարձի նվազագույն չափի պատճառով։ Նաեւ գիտենք, որ շատ հաճախ ստատիստիկայով այսպես, հա, յուրաքանչյուր 5/3 վարձու աշխատող հիմա աշխատում է ստվերային եւ գործատուների ի զարմանացմամբ եւ գործատուների կողմից շեշտվող խնդիրներից եւ գործազուրկների կողմից շեշտվող խնդիրներից էին հարկային դաշտից խուսափելը եւ որպեսզի նպաստ համակարգիչ չկդրվեն, հա, իրենց համար ավելի ձեռնատու 30-ից 35,000 դրամ նպաստ ստանան եւ տանը նստեն ոչ մի բան չիրականացնեն, քան 65-ից 80,000 դրամ աշխատավարձ ստանան եւ առավոտ գնան աշխատանքի եւ իրիկունը հետ վերադառնան։ Բայց խոսելով ստվերային աշխատանքի մասին, այի եթե օրինակ աշխատողը փորձ ես մասին բարձրաձայնել, արդյոք ռիսկային չէ, որ գործատուն ուղղակի աշխատանքից կազատի։ Այն ինչպես օրինակի մեջ նշեցինք, այո, եղել են դեպքեր, որ երբ գործազուրկը անցնելով աշխատանքի եւ իրեն չեն գրանցել, ինքը սկսել է բարձրաձայնել, իրեն ուղղակի փոխարինել են, պատճառաբանելով, որ մեր տրված փորձնական ժամանակահատվածը ավարտել է եւ դու չես համապատասխանում աշխատանքին։
Այսինքն դա ձեր հարցման արդյունքներն են նաև այդպես ցույց տալիս եւ երիտասարդների կողմից կարծիքն ինչպեսին է, այսինքն մասնագիտությունների հստակ ուղղություն կա, որը փորձում են իրենք գտնել ու որը ոլորտն է հիմնականում հետաքրքրում եւ ոլորտային ինչ խնդիրների են բախվում։ Այ երիտասարդները հիմնականում նախընտրում են pedagogan ոլորտը, հարցման ընթացքում թե կոնկրետ ինչն է պատճառաբանությունը, որ pedagogan ոլորտն է կընտրում, ճիշտ է նշել են, որ աշխատավարձը ավելի ցածր է, բայց pedagogan ոլորտում ավելի երաշխիքներ շատ են, այս սոցպատետները, արձակուրդից օգտվելու հնարավորությունները եւ մի շարք այլ արտոնություններ, որոնք pedagogan աշխատողների կողմից pedagogan աշխատողներին տրամադրվում է։ Այսինքն որպես աշխատող զուտ իրենք պաշտպանվածություն եւ ապահովություն զգալու համար են այդ ոլորտը ընտրել։ Բայց այ օրինակ հասարակական կազմակերպությունները ասես ինչ քայլերով պետք է հասնեն նրան, որ ունենիս դրական փոփոխություն այնուամենայնիվ լինի։ Ինձ թվում է նմանատիպ ծրագրերի արդյունքում, երբ բացերը ավելի ակնառու են եւ ավելի հստակ են, այս բացերի հիման վրա կազմեն առաջարկություններ եւ ներկայացնեն պատկան մարմիններին եւ այստեղ նաեւ շատ լուրջ հարց, որ պատկան մարմինները վերջապես ավելի լրջորեն մոտենան այս հարցին, որ հասարակական կազմակերպությունները եւս կարող են ներկայացնել եւ իրականացնել շատ կարեւոր աշխատանք։ Հուսանք մենք խոսենք նաև մի օր օրենսդրականային փոփոխությունների մասին, որոնք Հայաստանի աշխատաշուկան դարձրելն են ավելի լավը։ Շնորհակալություն ստացված զրույցի համար, Լևոն։ Եթերում նոր հնարավորություններ, մենք տաղավարում քննարկում ենք Հայաստանի Հանրապետության աշխատաշուկային վերաբերող խնդիրները։ Կհանդիպենք։